բացառիկ կադրեր Գևորգ Մկրտչյանի եւ Քրիստինայի նշանադրությունից։ Փետրվարին Գևորգը շատ անսպասելի եղանակով Քրիստինա Հովանիսյանին ամուսնանալու առաջարկ էր արել, ստանալով դրական ուժեր մարզականք։ Ահա այսօր երիտասարդը կազմակերպել է իրենց նշանադրության օրը, հաշվի առնելով նաեւ օրվա գեղեցիկ եւ սիմվոլիկ ամսաթիվը։ Գևորգը եւ Քրիստինան օրը սկսել են գեղեցիկ սրահներում, իրենց ստորիներում նախ ակնարկներ անելով օրվա կարևորության մասին, ապա նաեւ բացահայտելով իրենց նշանադրության լուրը։ Քրիստինայի հետ գեղեցկության սրահեր այցելել նաև Հասմիկ Խոջյանը։ Նա ևս նշանադրեքի հյուրերից է եղել։ Քրիստինայի և Գևորգի նշանադրության սրահը բացառիկ գեղեցկության բեր աչքի ընկել, իսկ Քրիստինայի հագուստն այնքան նուրբ ու շքեղ էր, որ կարծես անիրական ու հեքիաթային լիներ։ Նշանադրվող երիտասարդները, ինչպես հասկանալի է դառնում նրանց ստորիներից, անասելի երջանիկ են։ Նրանց նշանադրությունից հանրացված բացառիկ կադրերը կարող եք դիտել նշված տեսանյութում։